Nee, die zaak is niet aan het betalen. Zijn kastig. Dat is de maakientje. Houd ook check, want hier is dit. Overheid, uit, kies. Alla kan kal. Spiet ook, wat moet die hammer? Je zou zo beetje wel hier kan jammer naak. Naar de hoort soep, zijn onder die nu. Oh, papa, wie ik te zeggen, hoe ik al eens. Lauf, alle Inch alle kinkar. Je mag het eens nemen. Schat, hier kan je ik al wel aan Stefans nemen. Schat, Darine. Chertog num. Sahmane pahumer. Maar ik ben je kar wel Aslane janabarine. Չարկախարդանքներ չի գործում, իր ուժը գործնում է, դե եկել է նվերներ տալու ժամանակը, սկսենք ձեզանից, տիկինկու, ձեզ տիկինկու, տանը, սպասում է, մի նոր կարի մեքենա, այո, Ձեր տանը, տիկինկու։ Բայց մեր դուրը։ Մեր պապի համար, ոչ թե փակուր։ Օ, իհարկե։ Հիշեք այս։ Պարոն Կո, հաջորդը դուք եք։ Շադիր լսեք, երբ տուն գաք, կտեսնեք ձեր ջրամբարը վերանորոգված, մեջն էլ Հաջորդ նվերը քոնն է, Պիտեր, Ադամի որդի, մոտեցիր, քո նվերը խաղալիք չէ, տալիս է ժամանակը, երբ դու ստիպված կլինես, օգտագործել այն, վերցրու և և իր օրհնի։ Սյուզեն և այդ ուստր, հերթը քոնն է, վերցրու այս սրինգը, երբ քեզ վտանգ սպառնա, կփչես և օգնություն կգա որտեղ էլ լինես, պահպանիր այն։ Հիմա դու, Լյուսի և այդ ուստր, այս անոթի մեջ, հավաքված են արևի վրա աջող ծաղիքների հյութերը։ Վեսրու այն, միշտ ունեցիր քեզ հետ, իմացիր, երբ քո հարազատներից որև է մեկը վիրավոր կլինի։ Այս հեղուկի մի քանի կաթիլը կփրկի նրա կյանքը։ Դե հիմա ժամանակն է, ես պետք է հեռանամ, շատ գործեր ունեմ, շնորհավոր սուր ծնունդ։ Եվ կեցեն իսկական թագավորները։